Բարև ձեզ, այսօրվա իմ ամբիոն հաղորդաշարի երթական հաղորդումը վերնագրել եմ դեղնակաքուլը, անմահ կաշեին ու մեր իրականությունը։ Այս նախքան թեմային ասնելը, ինչպես միշտ, խնդրում եմ բոլոր նրանց, որոնք դեռ չեն բաժանորդագրվել իմ Ամասի Հովհաննիսյան YouTube ալիքին, ապա բաժանորդագրվեք խնդրեմ, դրեք լայքեր, որովհետև ձեր լայքերով իմ Ամասի Հովհաննիսյան YouTube ալիքը ավելի է տարածվում։ Իսկ հիմա ասնեմ բույնյութին եւ այսպես դեղնակաքուլը, անմահ կաշեին ու մեր իրականությունը։ Գիտեք, սովետի տարիներին, հատկապես կոմերիտական այդ շրջանակներում, այսպիսի այդ կոմերիտական ժողովների, հետո շինջոկատների այդ շրջանակներում այսպիսի մի անեկդոտ կար, պայքարում են, չէ, խաղաղության համար, այսպիսի մի անեկդոտի նման ասում են, այնպես կպայքարեն խաղաղության համար, որ քարը քարին չի մնա։ Հիմա ինչու ես սա հիշեցի, որովհետև դեղնակտուցը այնպես է պայքարում ռուս-ուկրաինական պատերազմը դադարեցնելու համար, որ քարը քարին չի մնա։ Ինչի նկատի ունեմ, հավանաբար արդեն կռայեցիք, որ բոլոր հակառակ բոլոր այն կոչերին, նախաձեռնություններին, որ հեռախոսազրույցներին, որ պետք է դադարեցվի ռուս-ուկրաինական պատերազմը, ոչ միայն չի դադարում, այլև ավելի արյունալի ընթացք է ստանում։ Խոսքը մասնավորապես շաբաթ լույս կիրակի գիշերը ռուսական զորքերի կիրառած բալիստիկ հրթիռներով, ինքնաթիռներով ու դրոններով ուկրաինական մի շարք քաղաքների, այդ թվում նաև Կիևի դեմ ձեռնարկած գրոհներն էին։ Կան տասնյակ զոհեր, ավերածություններ եւ ընդամենը դրանից հետո նոր մի օր հետո որոշ լրատվական կայքերից հայտնում են, թե իբր Դոնալդ Թրամփը շատ է զայրացել այդ գրոհից եւ առածորեն ասել է, այս մարդը լրիվ ցնդել է։ Խոսքը Կրեմլի անմահ կաշեի մասին։ Այս մինչ այդ էլ օրեր առաջ դեղնակաքուլի եւ անմահ կաշեի միջև կայացած հեռախոսազրույցը, որ տևել էր ավելի քան 2 ժամ, որից հետո երբ Պուտինը դուրս էր եկել դեպի թռաչ լրագրողներին, ասելու թե ինչ են խոսել, ինչ պայմանավորվածություններ են կայացրել, այն մեղմ ասած նրա պահվածքը, նրա դեմքի արտահայտությունը այնքան էլ չէին վկայում, որ հեռախոսային խոսակցությունը հարթ է ընթացել, իր պլանով է ընթացել։ Մյուս կողմից էլ Դոնալդ Թրամփը, ես կասեի, որ տրամպլին դարձավ Պուտինի համար, որպեսզի նա դուրս գա միջազգային մեկուսացումից, պես սկսեցին իրեն բանի տեղ դնել Թրամփիները, նրանից նկատի ունեմ Թրամփի նախագահական լիազորությունները ստանձնելուց հետո անմիջապես Պուտինին զանգահարել են։ Եվ հիմա էլ այս վերջին հեռախոսազանգից հետո էլ Թրամփը հայտարարեց, թե գոհ է այդ հեռախոսազրույցից եւ պայմանավորվել են, որ ռուսներն ու ուկրաինացիները այդ հեռախոսազրույցից անմիջապես հետո կսկսեն բանակցությունները։ Կարծիքներ կան եւ այդ կարծիքները թերևս անհիմն չեն, որ Պուտինը պարզապես Թրամփի քթից բռնած մահ է տալիս։ Սա են վկայում այն բոլոր իրադարձություններից հետո տեղի ունեցող դեպքերը, որոնք ամենևին էլ չեն վկայում, որ ռուսական կողմը ցանկանում է դադարեցնել պատերազմը Ուկրաինայի դեմ։ Ավելի ստույգ, ավելի ճիշտ այնպիսի տպավորություն է, որ Պուտինը պատերազմը Ռուսաստանի համար դարձրել է կենսակերպ։ Եվ եթե հանկարծ մի օր, իսկ այդ մի օր անպայման գալու է, պատերազմը դադարի, ապա եթե հիմա չեն երևում թե ովքեր, ապա անպայման կհայտնվեն
ուժեր, որոնք հարց են տալու Պուտինին։ Էս է իր ուզածը, հետո բա ինչ ես անելու։ Մեղմ ասած, այս հարցադրումը լինելու է անկասկած։ Բայց հիմա հասկանալի է, որ պատերազմը դադարեցնել չեն ուզում ռուսները, հենց առաջին հերթին Պուտինը, որովհետև հիմա նա զգում է իրեն դերության տերը։ Մի կողմից կամազուրկ զուտ հայտարարություններով հանդես եկող Թրամփը, մյուս կողմից դեռևս միայնակ մնացած Արևմտյան Եվրոպան, միայնակ մնացած, որովհետև ըստ էության Միացյալ Նահանգները ձեռքերը լվացել է Եվրոպայի հետ համագործակցելուց, գոնե ուկրաինական պատերազմը դադարեցնելու, ուկրաինական պատերազմի ժամանակ, ռուս-ուկրաինական պատերազմի ժամանակ Ուկրաինային օգնություն ցուցաբերելու հարցում։ Եվ Պուտինն նաև հասկանում է, որ այս պայմաններում ՆԱՏՕ այդ որպես կազմակերպություն այլևս այդքան էլ խիստ վտանգ չի ներկայացնում։ Ինչևէ, պատերազմը շարունակվում է, մյուս կողմից էլ շարունակվում են Թրամփի ջանքերը, կոչերը եւ ռուսական կողմի էլ հայտարարությունները, թե պատրաստ են բանակցությունների, հող են նախապատրաստում առաջիկա բանակցությունների համար։ Բայց միաժամանակ, եթե Թրամփը ուկրաինական կողմը հայտարարում են, որ հնարավոր նոր բանակցությունները կարող են անցկացվել Վատիկանում, օրինակ, ապա օրերս Սերգեյ Լավրովը, արտաքին գործերի նախարարը Ռուսաստանի, շատ հեշտ, շատ զավեշտալի հայտարարություն արեց Վատիկանի հարցով, ասելով, թե ինչքանով է նպատակահարմար երկու ուղղափառ եկեղեցիների բանակցությունները Վատիկանում, այսինքն կաթոլիկ եկեղեցու հովանու տակ։ Ես անմիջապես հիշեցի, գիտեք, ժամանակին Վալդայում մի քանի տարի առաջ Պուտինը հանդիպում էր ուսանողության հետ, ընտրովի ուսանողության հետ, բեմադրված հանդիպում էր բեմադրված հարցերով եւ արդեն բեմադրված պատասխաններով, երբ Պուտինը ասաց, որ թերևս ճիշտ են այն կարծիքները, որ ռուս ուղղափառ եկեղեցին ավելի մոտ է իսլամին, քան կաթոլիկ եկեղեցուն։ Պատկերացնում եք, բառացի ասել է։ Եվ հիմա Լավրովի այս վերջին օրերս արած հայտարարությունը բխում է այդ նույն մտածելակերպից։ Ուրեմն կաթոլիկ եկեղեցու հովանու տակ երկու ուղղափառ եկեղեցիների ներկայացնող երկու ուղղափառ երկրները ինչքանով է նպատակահարմար, որ բանակցություններ վարեն խաղաղության համար, բայց ասենք միանգամայն ընդունելի է, որ այդ բանակցությունները ընթանան Թուրքիայում, Կատարում, Սաուդյան Արաբիայում։ Հասկացաք, չէ՞, խոսքը ինչի մասին է։ Այնպես որ դատելով այն ամենից, ինչ կատարվում է Ռուսաստանում եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, հիշում ես 60-ական թվականներին էկրան բարձրացած այս խելակորույս աշխարհը, որը նկարահանել հայտնի է ռեժիսոր Ստենլի Կրամերը, կատակերգություն էր։ Եթե 60-ական թվականներին դա կատակերգություն էր, ապա հիմա, որ երբ հիշում ես այդ ֆիլմի վերնագիր, ապա սա արդեն կատակերգություն չի, այլ դրամա է։ Դրամայի երկու ստեկ, որովհետև ինչ է նշանակում, որ ասենք մի քանի օր առաջ Թրամփը հայտարարեց, որ արգելելու է արտասահմանցի ուսանողների ուսուցումը Հարվարդի համալսարանում։ Դրա հետ միասին էլ համարյա մի օր հետո էլ մեղադրանք ներկայացրեց Կոլումբիայի համալսարանի ղեկավարությանը, առայն որ նրանք հակասեմիտ են։ Թերևս սա վերաբերում էր այդ հայտարարությունը վերաբերում է Կոլումբիայի համալսարանին, պատճառն այն էր, որ
ժամանակ առաջ, երբ Իսրայելը լայնածավալ ու անհամաչափ գործողություններ էր վարում Գազայի հատվածում, եւ պաղեստինցիների շրջանում կային բազմաթիվ զոհեր, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այդ թվում նաեւ Կոլումբիայի համալսարանում տեղի ունեցան ցույցեր ի պաշտպանություն Գազայի բնակչության ընդդեմ Իսրայելի ձեռնարկած ոչ համաչափ ռազմական գործողությունների։ Հիմա բավական ուսանողներ ձերբակալվեցին եւ այլ, բայց հիմա էլ Թրամփը այսպեսով մեղադրում է Կոլումբիայի համալսարանի ղեկավարությանը հակասեմիտիզմի մեջ։ Ճիշտ է, ամերիկյան դատարանը արգելափակեց Թրամփի այն որոշումը, այն կարգադրությունը, որ արգելվի արտասահմանցի ուսանողների ուսուցումը Հարվարդի համալսարանում, բայց այնուամենայնիվ այս վերջին իրադարձությունները կապված Թրամփի հետ ցույց են տալիս, որ ամերիկյան դատաիրավական համակարգը ունի լուրջ սողանցքներ դատարանների որոշումը շրջանցելու համար։ Եվ գիտեք, ասենք ժամանակին, երբ խոսք էր գնում ամերիկյան դեմոկրատիայի մասին, այն կարծիքը կար, որ ով էլ լինի Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ, այնպիսի քաղաքական մեխանիզմ, այնպիսի քաղաքական ինստիտուտներ կան այդ երկրում, որ նախագահը չի կարող ազդել բացասաբար Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքականության վրա, բայց պարզվում է, որ կարող է։ Իդեմս Թրամփի, որը որ քայքայում է ամբողջ Ամերիկայի, ոչ միայն տնտեսությունը, այլև դատաիրավական համակարգը, բոլոր ինստիտուտները։ Եվ հիմա հասկանալի է դառնում, ավելի քան հասկանալի է դառնում, թե ինչու էին նախքան ամերիկյան նախագահական ընտրություններից առաջ ռուս պրոպագանդիստները այդքան աշխատում հօգուտ Թրամփի։ Մանավանդ երբեք չեմ մոռանա, անընդհատ առիթի դեպքում հիշեցնում եմ Սիմոնյան Մարգոին, որը որ անընդհատ ասում էր, որ Թրամփիստ ըստ էության, որ հենց Թրամփը դառնա Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ, խոսքը վերջին այն ժամանակ, երբ բրծում էր Բայդենի հետ, երբ Բայդենը հաղթեց, այդ նախընտրական կամպանիայի ժամանակ Սիմոնյան Մարգոն ասում էր, հենց Թրամփը դառնա նախագահ, ես Ամերիկայի Միացյալ Նահանգների դրոշը ձեռքից քայլեմ Տվերսկոյե փողոցում, Ախին Գորկու փողոցում։ Այն ժամանակ չստացվեց, հիմա էլ երևի Սիմոնյան Մարգոյի անձնական խնդիրների պատճառով չի ստացվում, բայց այնուամենայնիվ թեպետ ռուսական, այսպես պրոպագանդիստական ալիքներով առիթը բաց չեն թողնում Թրամփին քննադատելու համար, բայց չգիտես ինչու են քննադատում, այնուհանդերձ պրոպագանդան պրոպագանդա է, մի քիչ քննադատես, որ հետո գովերնել այսպեսի ավելի արդյունավետ լինի։ Մի խոսքով հիմա գործ ունենք մի դեպքում ինքնասիրահարված դեղնակակուլի, մյուս դեպքում արդեն զառամյալ ժամանակից շուտ զառամյալ դարձած մոլագարի հետ, անմահ Կաշեի հետ, որը նստած է Կրեմլում եւ թե դեղնակակուլի պարագայում եւ թե այս մեկի պարագայում նրանք աշխարհը տանում են դեպի անորոշություն եւ քաոս։ Բացի դրանից էլ գիտեք, տանում են դեպի քաոս, ավելի շատ հիմա խոսքը վերաբերում է անմահ Կաշեին, եւ երբ անդրադառնում ես Ուկրաինայում դեմ տարվող պատերազմին, ապա հասկանալի է դառնում նպատակը Կրեմլի, անմահ Կաշեի։ Եվ այն լոզունգները, որ այս պատերազմը սկսվել է, որպեսզի դենացիֆիկացվի, դեմիլիտարիզացվի Ուկրաինան, հայերեն ասած ապա ազգայնացվի, ապա ռազմականացվի Ուկրաինան, ապա դա ոչ նշանակում է ընդամենը դենացիֆիկացիա նշանակում է ուկրաիներենի արգելում, դեմիլիտարիզացիա նշանակում է Ուկրաինայի վերացում։
Այսքան էլ ճիշտ։ Իսկ ինչու են ցանկանում ծնկի բերել Ուկրաինա, որովհետև նպատակ այնքան էլ Ուկրաինան չի։ Գերնպատակը անմակաշեի գերնպատակը սովետի վերականգնումն է, բայց ինչ սովետ առանց Ուկրաինայի։ Բելարուսի հետ միասնական մի հատ պետությունը ինչ որ դեռ ոչինչ չնշանակող է, Լուկաշ Բուլբաշը կա, չկա, մի հաշիվ չի։ Պուտինին պետք է նաև Ուկրաինան։ Դեպետ այս առումով ես հիշեցի Ուկրաինայի նախագահ Լեոնիդ Կրավչուկի մի գիրքը, որի վերնագիրն էր Ուկրաինան Ռուսաստան չի։ Հիմա ասպես պրոպագանդիստները երբեմն հիշում են Կրավչուկին, մեղադրելով նրան, թե ահա նա է այս ուկրաինական նացիոնալիզմի հիմնադիրը, չէ, նա չի հիմնադիրը։ Նա պարզապես հասկացնել տվեց այն ժամանակ, որ Ուկրաինան Ռուսաստան չի։ Եվ Կրավչուկը պատահական մարդ չէր, նա շատ հմուտ, քաղաքական գործիչ էր, տնտեսությունից հասկացող, վերջին հաշվով նա եղել է Ուկրաինայի Յուժմաշ ռազմաարդյունաբերական կոմպլեքսի տնօրեն, որը որ այն ժամանակ Խորհրդային Միության խոշորագույն ռազմաարդյունաբերական հույժ գաղտնի կենտրոններից էր։ Առիթ ինձ բախտ է վիճակվել, պատիվ է վիճակվել շփվել Կրավչուկի հետ, երբ Հայաստանի առաստանի նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը պաշտոնական այցով մեկնել էր Ուկրաինա եւ այդ այցի շրջանակներում լրագրողների տարելից հետ լինելով նախագահի մամուլի ծառայության ղեկավարը այդ հանդիպման ժամանակ շփվել եմ Լեոնիդ Կուչմայի հետ եւ նրանից Ուկրաինայի դրոշով արծաթ ոսկեզոծ զգրպանի ժամացույց եմ նվեր ստացել։ Սա ինձ համար մեծ պատիվ է։ Մի խոսքով, սա որպես գեղարվեստական ձևում, բայց այնուամենայնիվ կրկնում եմ Ուկրաինայի դեմ սանձազերծած պատերազմի հիմնական նպատակը սովետական միություն 2Ս ստեղծելն է, որից նրանք դեռ չեն հրաժարվում եւ հիմա գնալով այդ ռուս պրոպագանդիստները ավելի են սա ընդգծում, թե թաքնված, թե անթաքույց։ Օրինակ, Ստամբուլում վերջերս կայացած ռուս-ուկրաինական բանակցությունների արդյունքում պայմանավորվածություն ձեռք բերվեց ռուս եւ ուկրաինացի ռազմագերիների փոխանակման համար 1000-ի դիմաց։ Եվ օրերս այդ փոխանակում եւ տեղի էր ունենում, ռուսական կողմը երբ ներկայացնում էր գերությունից եկած ռուսներին, նրանց անմիջապես զինվորական հագուստ տված եւ ձեռներին տվել էին Ռուսաստանի ու Խորհրդային Միության արդեն չեղած Խորհրդային Միության դրոշը, որ ինչ։ Հասկացաք, չէ՞։ Այս է ամենավտանգավորը։ Վտանգավոր է գալով, որովհետև գանք ասեն հայկական մեր իրականություն, որովհետև այս սովետի վերականգնման միտումները նկատվում են նաև Հայաստանի ներքաղաքական կյանքի որոշ ուժերի աշխուժացման։ Խոսքս նախկին ժամանակին իրեն նախագահ կարգած Ռոբերտ Քոչարյանի մասին է, որ նորից ակտիվացել է, որը որ ժամանակին անթաքույց ասում էր հանուն Հայաստանի անվտանգության Հայաստանը պետք է մտնի ինչ-որ այպես ռուս, բելարուս այդ միության մեջ։ Այս մարդը Հայաստանը չի սիրում, պարզապես Հայաստանը չի սիրում։ Թամենը։ Եվ ինձ համար տարօրինակ է նաև, որ նրան աջակցում են, ասպես նախաղադրույք դրեց ժամանակին հոգևորական լիազորությունները սառեցրած Բագրատ Սրբազանի վրա, Բագրատ Գալստանյանի վրա, որը որ ի սկզբանե այդ շարժումը ձախողված էր, այսինքն առաջին իսկ անդրադարձին հենց այդ մեծ միտինգից, հանրահավաքից հետո անմիջապես ասացի, որ սա չի լինելու, ձախողված է, ձախողվանը դատապարտված, եւ հիմա էլ նորից ինչ որ կես բերան ասում է, որ հեսա նորից ակտիվանալու են։
ինչն եք ակտիվ անում։ Գիտեք, այն որ Հայաստանի ներկայիս կառավարությունները ձախողված են եւ պետք է հեռանան, միանշանակ է, ասենք քննարկման հարց չկա։ Բայց այս ներկայիս Հայաստանի կառավարիչներին իշխանության պահող միակ ուժը, միակ պատճառը այն է, որ մեյդան են գալիս, մեյդանում են քոչարյանական ուժերը, իդեմս ասենք այդ Գալստանյանի ու նաև շատ ցավալի է, ափսոս, որ Շիրակի թեմի առաջնորդ arczepiskopos Աջապահյանն էլ հանթակույց ասում է, որ եթե պետք լինի, ես պաշտպանել եմ երկրորդ նախագահին։ Arczepiskoposը պաշտպանում է մի մարդու, որ կյանքում խաչակնքված չկա։ Այս է մեր իրականություն, հասկանում եք։ Եվ ես տվյալներ ունեմ հավաստի, որ այն ժամանակ, երբ Քոչարյանը նախագահացու էր աշխատում, այս բոլոր հետևանքներում եւ ի պաշտոնե ստիպած էր մասնակցել հայրաքելական եկեղեցու տաղավարտների միջոցառումներին, պատարակներին, օգնականի միջոցով կաթողիկոսին տեղակերպում, որ կարճ կապի, երկար չցքի այդ արարողությունը։ Սա է այդ մարդը։ Եվ կյանքում չկնքված մարդուն եկեղեցու որոշ սպասավորներ, որոշ ծառայողներ ուզում են պաշտպանած լինեն։ Սա էլ մեր իրականության դրաման է։ Ի խոսքով այսօր այսքանը։ Բայց նախքան ցտեսություն ասելը, մեկ անգամ եւս ուզում եմ դիմել ձեզ, բոլոր նրանց, որոնք նայում են իմ հաղորդումները, բայց դեռ չեն բաժանորդագրվել, ապա բաժանորդագրվեք, խնդրեմ։ Դրեք լայքեր, որովհետև ձեր լայքերով իմ Ամասի Ավանեսյանի YouTube ալիքը ավելի է տարածվում։ Այսօր այսքանը, ցտեսություն, կհանդիպենք։